Այս տարի շրջանավարտների բացակայության պատճառով հանրապետության բոլոր բարձրագույն եւ միջին մասնագիտական հաստատություններում ուսանողների թիվը շեշտակիորեն նվազել է, ինչը շատերի համար ճգնաժամի պատճառ է դարձել։ Այս տարի Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարան ընդունվել է ընդամենը 91 դիմորդ։ Խոսելով կոռուպցիոն դրսևորումներից, Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի ռեկտոր Արա Ավետիսյանն ասաց, որ պետք է վերացնել կոռուպցիան ծնող պատճառները։ Կոռուպցիան ծնող պատճառները պետք է վերացնենք եւ ոչ թե գուն կոռուպցիայի պրոցես փնտրենք, գտնենք, հա, մեկ կոնկրետ դեպքը ընդհարացնենք եւ այլն։ Խնդիրը կայանում է նրանում, որ այդ պատճառները միշտ են եղել բոլոր դարերում, բոլոր հասարակարգերում կան, կլինեն եւ այլն։ Վերջին հաշվով մենք պետք է հասկանանք դրա նվազեցման հնարավոր սահմանը, անընդհատ տանելով, ակասելու, հա, ուղղությամբ։ Եվ ես կարծում եմ, մեր համալսարան ունի այդ հնարավորությունը, այս մտածելակերպը կա։ Պայքարի ավելի արդյունավետ մեթոդներ վերջին 15 տարիների ընթացքում ինչ համար տեսանելի չի եղել։ Այստեղ դասախոսների միջին աշխատավարձը մոտ 160 000 է։ Ռեկտորի համոզմամբ աշխատավարձերի բարձրացումը ևս չի նպաստի կոռուպցիայի վերացմանը։ Այստեղ ևս կադրերի երիտասարդացման խնդիր կա, սակայն շատ հաճախ դժվար է գտնել երիտասարդ կադրեր, ովքեր կարող են փոխարինել տարեցներին։